Bulgariya'nın Hayastani Artakark ev Liazor Despan Armen Yedigaryan'ı 2023 թվականի մարտին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2022 թվականի Երկուիքի եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես անշարժույթ Դեսպանը հայտարարագրել է համատեղ սեփականության իրավունքով 1 բնակարան եւ 1 ավտոտնակ Երևանի Արաբկիր վարչական շրջանում, որոնք տարեվերջում պահպանվել են։ Որպես տարեկան եկամուտ նա հայտարարագրել է 38689 եվրո աշխատավարձ Արտակին գործերի նախարարությունից։ Եդիգարյանը 2156 դոլարի չափով պարտատոմ ունի Կոնվերս բանկում, նաեւ 11174 դոլար Ավանդ բանկում։ 2022-ի տարեվերջում նրա բանկային հաշվի եղել է 5000 եվրո, իսկ անխիկ միջոցները կազմել են 3000 եվրո եւ 4200 դոլար։ Եդիգարյանը հայտարարագրել է նաեւ տարվա ընթացքում կատարված 5000 եվրո այլ միանվագ ծախսեր։ Դեսպանի կինը Իրինա Սարգսյանը եւս որպես անշարժույթ հայտարարագրել է համատեղ սեփականության իրավունքով 1 բնակարան եւ 1 ավտոտնակ Երևանի Արաբկիր վարչական շրջանում, որոնք տարեվերջում պահպանվել են։ Որպես տարեկան եկամուտ նա հայտարարագրել է 3438 եվրո աշխատավարձ Արտակին գործերի նախարարությունից։ 2022-ի տարեվերջում Սարգսյանի կանխիկ միջոցները կազմել է 1300 եվրո։